Սերժ Սարգսյան հրապարակեց մի ձայնագրություն ձեր մասնակցությամբ, որտեղ դուք ասում էիք, որ Ռուսաստանի նախագահին Ազարբայևի ու Լուկաշենկոյի հետ զրույցներում այդ երկղեկավարները ձեզ հավաստիացրել են, մեջբերում եմ, Ադրբեջանի նախագահ Ալիևը հասկանում է, որ Ղարաբաղը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու։ Պան վարչապետ, դուք բանակցեցիք ձեր սեփական կետից, այդ ինչպես բանակցեցիք, որ տապալվեց, հա, ձեզ փոխանցված այդ իրավիճակը, երբ որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, եւ ման նույնիսկ ինքնորոշումից չեք խոսում։ Տեսեք, կարծում եմ, որ ամբողջական պատղան ունենալու համար ճիշտ կլիներ, որ դուք շարունակեիք թե այդ խոսակցության շարունակությունը։ Դուք ասում էիք, որ թող փաստաթղթով դա ամրագրվի եւ այո։ Բայց այնուհետև ցես փոխանցվել էր, չէ՞, այդպիսի իրավիճակ, որ Ալիևը ընդունում է, որ Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այդ լուրջ է հարցնում, իհարկ։ Լուրջ է հարցնում, անկեղծ եմ հարցնում, ուզում եմ հասկանալ, լուրջ է ասում, թե ուղղակի ձայնագրության մեջ դուք եք ասում, որ ձեզ այդ երկրի ղեկա ներողություն եմ խնդրում, դուք փոքրիկ ասում եք, ցես փոխանցվել է այդ իրավիճակը։ Այսինքն դուք բա այդ եմ, այսինքն այդ երկրի ղեկավարներն էին ստում ձեզ, ես ասել եմ հետևյալը, ես համաձայն եմ այդ, եկեք ֆիքսենք, գրենք եւ ես դրա տակ կստորագրեմ,